Առավոտը շուտ որ հելանք, ժամը 10-ն էր։ Ես ամուսնուս ասեցի, Արմեն, ոնց որ բանա, անօթաչու է, այն դզոցը ականջները ստանում է։ Ասեց, մի վախի, ոչ մի բաներ չի լինելու։ Մինչև ժամը 8-ը այդ դզոցը կար։ Սեպտեմբերի 13-ին Հակառակորդի կողմից Հայաստանի տարբեր ուղություններով հարձակման նախորդ օրը սահմանամերձ Վաղատուր բնակավայրում բնակիչները արդեն կանխազգում էին հնարավոր պատերազմի մասին, ամբողջ օրը լսելով անօթաչուի ձայնը։ Հենց նրան դադարը եղավ, պապուս ընկեց ասեն, կայմե գյուղ, որ այդ անգյուղ արդեն հելան դպրոց չկա, 2-7 օր եկան դպրոց, չլինի 10-10 աշակերտ են իրար օրը։ Նորմալ ընթանում է դասապրոցեսը նախատեսված ձևով։ Դասի ընթացքում այ տենց մի, ասենք, ինչ որ ձայնից երբեմն կան աշակերտների մեջ, որ տագնապեն է զգում, վեր են թռչում։ Հրետակոծության հետևանքով վնաս է հասցվել 7 ընտանիքի, բեկորներից վնասվել են նաև դպրոցի և աչական նստավայրի պատուհանները։ Տնից 10 մետր հեռավորության վրա է անգել, տանիքն է գոտա։ Անձրևից պաշտպանելու համար տանիքը պաչինկեք պանարալ եք, ես 13-ի կրակոցներից հետո ժողովրդը ոնց որ ձեռը չփռի մի աշխատանք կա տանի բան։ Հենա այն սարի հետև էին վերևում, ստեղից որ նայում եք, մի քիչ մութը ընկնում է, ասեք, որ իրանք կրակ են անում, երևի ինչ են անում, տականալու բանի համար, այն ծուխում եք տենում եք։ Դե գյուղին էլ վնասը հոսանքն ամի 500-600 մետր ասախ փրտել թափել է, գազի տուրբեքնա ծակել մի քանի տեղից, լրիվ հաջորդ օրը անմիջապես վերականգնվել է։ Բնակչությունը հետ է վերադարձել գյուղ և զբաղվում են իրենց առօրյա գործերով, սակայն կասկածում են, աշնանացան կատարեն թե ոչ, անորոշությունը ևս նրանց մտահոգում է, որովհետև չգիտեն, թե հաջորդ օրն ինչ է սպասվում իրենց։ Այդ Facebook-ում բանում նայում եք, միջանցքի համար են, սենց մեզ վախեցնում են, որպես հայաթափ են, երևի Զանգեզուրը վերցնեն։ Տարբեր բաներ են ուզում, այդպես կոչված պայմանագիր են ուզում, Միրդի դագավոր կոչեցյալը, Միջանցք են ուզում, Ղարաբաղից հրաժարում են ուզում։ Գաղափարը, որ եթե դու ինչ-որ բան տաս ու դրանից հետո իրենք կվերջացնեն, չէ, այդպես չի։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանի խոսքով Հայաստանի ներկայիս իրավիճակը կարող է դրականորեն փոխվել միայն մեկ դեպքում։ Պետությունը կարողանա մի քիչ ավելի ուժեղանա ոչ միայն բանակի առումով, և տնտեսությունը այստեղ, և դիվանագիտությունը, և ուրիշ երկրների կապերը և այլն և այլ, շատ բաներ պետք է արվեն։ Եթե դա արվի, եթե կարողանա Հայաստանը այդ փուլից դուրս գա ավելի հզոր, եթե կարողանա, այդ ժամանակ դա կչանա կամ էլ կլինեն ելքել։ Հերիք, այնչքան պատերազմը տեսել եք, 91 թվականից մինչև հիմա մենք հենց վախի, ահու, սարսափի մեջ ապրում ենք։ Գորիսի Մամուլի ակումբ, Ռեգիոն 5+ համար։